Գազագերբությամբ համասկային հայգրտական եւ մշակութային միության քլացոր մասնաճյուղի երաժշտական հանձնախումբին ամմորած երկեր խորակրով երաժշտական երեգոն կատարողությամբ համասկայինի նվագախումբին եւ երիտասարդ երգիչներուն տեղի ունեցավ մայիս 17-ին հայգետրոնի սրահեն ներս։ Ստեղծություններու, որոնք երկերի դարձած են։ Հետևաբար գլսենք, թե աչերս քեզ Գորոնեն Սիլվա Գաբուդիկյանին, Լևոն Խարաբյուլեյանի մեկնաբանությամբ, ապա Հովանես Շիրազի ամբեց կորավը դներկայացնե Համո Արզումանյանը եւ Աշոտ Քաչիի շատ հանգաձանոտ բարի առաքիլը դներկայացնե Սևակ Հարությունյանը։
Ռայորիզոնի եթերեն բարելի սիրելիներ։ Այս առավոտյան հյուրս է Հայապահական Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ ընկեր Հակոբ Տեր-Խաչատուրյանը, բարելի ընկերարու։ Բարև ընկեր։ Ընկեր Հակոբ, բազմաթիվ նյութեր կնանք արձարծել միասին, բայց ժամանակի անբավարարության պատճառով պիտի անդրադառնանք մի քանի գեդերու։ Սիրով։ Ուրեմն գիտենք բոլորս, որ անցյալ տարի, 1 տարի առաջ մոտավորապես տեղի ունեցավ իշխանապողություն եւ անգեցիետք տեղի ունեցան ընտրությունները խորհրդարանական, իսկ Հայապահական Դաշնակցությունը ասենք դուրս մնաց խորհրդարանեն, բայց քաղաքական աշխատանք կձավալ է գտանի։ Խոսենք այդ աշխատանքներում մասին։ Սիրով, նախ ասեմ, որ ճիշտ է, որ դեկտեմբերին տեղի ունեցած ընտրություններուն Դաշնակցությունը չգծավ անցնել այդ նվազագույն դոգոսը, որ պիտի ապահովեր իր ընտրություններ, եւ գուսայինք, որ Դաշնակցությունը պիտի ունենա այդ փոքր բաժինը, բայց այդպես չեղավ։ Սակայն խնդիրն այն է, որ Հայապահական Դաշնակցության համար ակիլված է հուսահատիլ։ Ադոր համար մեր բոլորին փափակներ ամեն մարմինները բյուրո Հայաստանի Գերագույն մարմին, շրջաններ, որ Հայաստանի ներգազմագիտությունը ծավալ է քաղաքական գործունեություն եւ որոնը մի քիչ այսպես յուրահատուկ արտիական միջոցներ, որպեսզի կարողանա Հայաստանի քաղաքական կյանքի մեջ իր խոսքը տեղ հասցնել։ Այդ ուղղությամբ երկու հիմնական աշխատանքից ձեռնարկվեցավ։ Առաջինը գիտեք հայտարարվեցավ, որ մենք որպես ինտիմություն, նախ որպես գարուցողական ինտիմություն պիտի այս նոր ցավավորող իշխանության հանդեպ ունենանք փայլեցական գեցվածք, ինչ կվերապերի այն հիմնական նպատակներուն, որոնց պատճառով մեջտեղ եկավ Փաշինյան եւ իր հետևորդները, այսինքն գաշարերության թեմ պայքարը, ժողովրդավարության ամրապնդման խնդիրը, արդարադատության համագարկի լրիվ անկախացումն է, այս հարցերում մեջ ունենք բացարձակ հասկացողություն եւ մենք պատասխանատվություն հայտնած ենք նաեւ կոծակցության այդ ուղղությամբ։ Բայց բնականաբար կան նաեւ մտահոգություններ։ Առաջինը, որ այս բոլոր մազերում մեջ ուր կան համախոհություն, այնտեղ շեշտավորենք դրական երեսները, իսկ ուր կա մտահոգություն կամ սպառնալիք աշխատանք, այդ ուղղությամբ մենք ներկայացնենք այլ ընդդիմներ։ Ուրեմն մեր հասկացողությունը գարուցողական ինտիմության այն է, որ ոչ թե միայն քննադատենք, քննադատենք, այլ նաև տանք այլ ընդդիմներ, alternative-ներ, եթե գուզեք, option-ներ։ Եվ այդ ուղղությամբ մենք ստեղծած ենք 11 հանձնախումբեր, այսպես կոչված shadow cabinet կոնցեպտի վրա հիմնված։ Ճիշտ է, որ shadow cabinet-ները ընդհանրապես ուրեմն խորհրդարանական ինտիմության վերաբերող ցև է, բայց ոչ մեկ արգելք չկա, որ նաև դա խորհրդարանական ուժերը այդ ուղղությամբ իրենք ներկայացնեն թղթածրարներ եւ հանձնել ժողովրդի թադարանին։ Այդ ուղղությամբ այդ 11 հանձնաժողովները այլազան շերտերու մեջ, այլազան ոլորտներու մեջ ուրեմն գծավալեն այլ ընդդիմներ, հատկապես գոչենք մենք մասնակիտական ոլորտի հանձնախումբեր եւ այդ հանձնախումբերը, որ կհամագործվի ընկերացուի կողմէ եւ իրականությունը ունի իր պատասխանատուն, կմշակե ոչ թե միայն օրենքի նախագիծեր, այլ ընդհանրապես նաեւ Դաշնակցության գեցված կբացատրող հստակ դիրքորոշումներ եւ ուրախ եմ ասելու, որ բավական հաջողություն կդարձայեց եւ այս վերջին մի քանի ամիսների ընթացքին ծավալած լուրջ գործունեություն եւ մենք բախտավոր ենք, որ ընդհանրապես այդ հանձնախումբերում մեջ մեր համահայկական գարույցը լալու այդ իրողությունը նաեւ գարդացել է, այսինքն իրականություն հանձնախումբի մեջ մենք ունենք բաժիններ, որոնք այսպես կոչված մասնակետ կամ փորձակետներ կազմված են, այսինքն մեր այն ընկերներ են, որոնք իշխանության մեջ եղած են անցյալին եւ ունին որոշ փորձառություն, ասենք շուրջ 1/3 իրականություն հանձնախումբի, մոտավորապես նույն չափով կան երդասարտություն, որովհետեւ մենք աբակայի կարողանանք կադրերը պատրաստել քաղաքական կյանքի մեջ, իսկ 1/3-ն մոտավորապես կուքա սպիրկի մեր մասնակետ ընկերներ, ընկերուները եւ համագիրները, որոնք գաչակցին այդ այլազան թղթածրարները պատրաստելու, այլազան օրենքի նախագիծները պատրաստելու համար եւ շատ լավ փորձառության փոխանակում է որ դեղի կունենա։ Ուրեմն գուսանք, որ իր սկզբնական շրջանի գազագերբական աշխատանքների հետ պիտի ունենա իսկապես շատ սահուն ընթացք եւ այդ ուղղությամբ մենք միջոցներն պետք է տրամադրենք, որպեսզի հասնենք այդ նպատակին։ Հայաստանեն անցնենք Արցախ եւ երկու թեմաներով ուզեմ անդրադառնալ։ Առաջինը Արցախի հարցով
Եկեք հագիրճ բացատրենք մեր դիտողներուն փանակցային կորձընթացը, ինչպես կընթանա։ Գիտեք, բավական երկար կորձընթաց է, որը սկսած է այսօր գրեթե հրատատարենի վեր 1994 թվականին վեր, եւ գնահատակին բավական երկար դեպել։ Եվ ինչպես միշտ, երբ դերի կունենա բանակցող կողմերը մեկում մոտ հիմնական փոփոխություններ, ինչպես որ ժողովրդային շարժման արգայությունը Հայաստանի բանակային, այդ բանակցությունները որոշ ցնցում է կանցնի։ Եվ բնական է, որ այս հալանցավ, եւ գսեմ բնական է, որովհետեւ Ադրբեջանը սպասողական վիճակ ուներ եւ ուզեր տեսնել, թե այսպես կոչված նոր իշխանությունները, որ ունին ավելի լեգիտիմություն, ինչպես գսենք Հայաստանի մեջ, թե ինչ ծով պիտի մոդենան Արցախի։ Ուրեմն այդ իշխանությունները արին որոշ թվական քայլեր, որոնք ամբողջովին ողջունեցին։ Այսինքն այն հիմնական առաջադրանքը, որ Արցախը պետք է մասնակցի բանակցային գործընթացին եւ սեղանի շուրջ լրիվ կբաժնենք եւ համաձայնենք։ Երկրորդ պաշտպանության նախարարության կողմէ հնչած եւ քանի վարչապետն ալ հաստատեց այն իրողությունը, որ եթե Ադրբեջանը դակավին ունի ոչ միայն ռազմաշունչ հայտարարություններ, այլ գուզե փրկեցնել արդեն իսկ քոյությունը ծող բաղ պատերազմը, թե հայկական կողմը պիտի սահմանափակվի ինքնապաշտպանությամբ, այսօր ինքնին ողջունելու քայլ կնկատենք, բայց կա լուրջ մտահոգություն, թե այս ընդհանուր վիճակի մեջ Հայաստան գնա ենթարկվել մեծ ճնշումներով, թե համանախագահող երկրների կողմէ, եւ թե Ադրբեջանի ջարդիկ եւ ջուգուն քաղաքականության որպես արդյունք, այսինքն երբ կտեսնենք, որ Ադրբեջանը խանդավառ գտնվի լալ, երբ թե Ամերիկայի Միացյալ Նահանգներու բանակնացներն եւ թե Ռուսիա կողմէ թրական դերաշարժի եւ ամիջական լուծումի գետեր կնշվին, այդ միան գնա մտահոգել մեզ, որովհետեւ ամիջական եւ արագ լուծումը այս հանգրվանին չի գնալ հայանաբաց տալ։ Ցեզ համար գաղտնիք չէ, որ Տաշնակցության համար վերջերս Արցախը գծումն է Հայաստանի հիմնական նպատակը, բայց այս ներկա հանգրվանին անկախությունն է, որ մենք առաջ կքշենք։ Եվ այդ ուղղությամբ մեր հայտարարի հանձնախումբերն մեծ չանք կտանին, որովհետեւ Հայաստանի կամ հայկական կողմի ցերկը զորանա այդ բանակցություններում մեջ, ապահովելով Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչում ու եւ դեռ ուր գարելի է նաեւ Արցախի ուղղակի անկախության ճանաչում, որ բադայեցավ գտմը Ամերիկայի Միացյալ Նահանգներու նահանգային մագարտակով, ինչպես նաեւ Ավստրալիայի մեջ, եւ վստահ ենք, որ շատ քաղաքներու մեջ եւ հիմա հուսամ, որ դա կփրկի եւ կդարածվի ամբողջ աշխարհի մեջ։ Արցախը մեզ համար իսկապես էական հարց է, Արցախի մեջ որևէ նահանջ ընդունելի չէ հայ-ապական դաշնակցության համար, որտեղ մենք կնկատենք, որ Արցախը մեր ամբողջական Հայաստանի պատկերացումի առաջին անկրվանն է։ Իսկ եզրակացնելու համար, ոչ եզրակացնել, բայց վերջին հարց մնալ Արցախի վերաբերյալ հարաճիգ ընտրություններն են Արցախի քալդարի։ Այո, քալդարի նախագահական եւ խորհրդարանական ընտրություններն են եւ առաջին անգամ լարով միասին մի դիլան այդ երկու ընտրությունները համաձայն վերջին համառության դարբերագին, որ տեքրեց Արցախը, բայց նաեւ նշեմ, որ 2019-ին գա դեղական ինքնակառավարման ընտրությունները, երկու կարևոր ընտրություններ են, որտեղ երբեմն նույնքան աստեցիկ են այդ քյուրերու ավականիները, քյուրաբետները, թաղաբետները եւ քաղաքաբետները։ Մեկ բան հստակ է, որ հայ-ապական դաշնակցությունը այսօր խորհրդանի մեջ երկրորդ մեծագույն ուժն է։ Մենք ամեն ջիկ պետք է թափենք, որպեսզի այդ խորհրդանի մեջ մնա մեր ներկայացվածությունը նվազագույն այն չափով, որ ունենք հիմա։ Եվ ինչպես գիտեք, նաև մաս կգազմենք կառավարության։ Ուրեմն որևէ մեկ խնդիր չկա Արցախի կառավարության մաս կազմելու իմաստով եւ ուսանք նաև, որ այդպիսի ընթացք կշարունակվի հաջորդ ընտրություններն յետք։ Մեր գազམ་ագերբությունը պիտի ունենա իր ժողովը ամռան եւ այնտեղ պիտի ստացվի նաեւ մեր դիրքորոշումները այդ ընտրություններով կապակցությամբ։ Գերագույն շնորհակալ ենք այս հարցազրույցին, առիթին, ձեր ժամանակին համար, գուսանք, որ բարբերաբար կգնանք զրուցել հերագա թրությամբ կամ երբ Թորոնտո գտնվիք, հաջողություն։ Մեծ հաջողություն, շնորհակալություն։ Սիրելիներ, զրուցեցինք Հայ-ապահովական դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ ընկերագոբ Տեր Խաչատուրյանի հետ։ Հաջելի շաբաթավերջ կմաղթեմ ձեր բոլորին, մինչ նոր հանդիպում, մնացեք բարի։
Թորոնտոյի հայ գետրոնի դարեգան գալֆի մրցաշարքը դեղի ունեցավ Angus Glen Golf Club-ի մեջ մայիս 26-ին, որ մեմասեր կներկայացնենք ձեզի։ Բարև ձեզ Toronto այություն, այսօր մայիս 28-ի առիթով նորեն մենք այսօր կազմակերպած ենք հայ գետրոնի գալֆի թուրնամենտը 17-րդ տարեդարձը լալով մասնավոր շնորհակալություն կհայտնենք մեր բոլոր սպոնսորներուն, բոլոր խաղացողներուն եւ անոնք որ մասնակցությունը բերին ամեն տեսակի նվերներով շնորհակալություն եւ մասնավոր հիշեցում ու գուզեմ մնել աստեղ մեր ամենասիրելի հանգուցյալ ընկերին հիշադակին So first and foremost, I'd like to thank the Armenian community for having me out here in this wonderful golf tournament. It's been a pleasure to be around such wonderful people, and the event is very well ran, and look forward to participating in years to come. Շնորհավորենք հանձնախումբը այս ազնվական գործին համար։ Մի նայեք, որ մենք 16 տարի է գխաղանք հոս, սպաստակավին չենք սորված։ Հուսանք, որ հաջորդ 16 տարին այս գործը հաջողությամբ կվսակենք։ It's a fabulous event, fabulous organization. The food is always good. Sadly, Joe Kasarian passed away about 18 months ago or so, and we miss him, and it would have been great to have him with us still. But you guys are doing a fabulous job, and really appreciate it, and all the best to the Armenian community. Shadurachenk, in honor of Joe Gazarian, especially my cousin, who organized or helped organize all of this over the years too. We're here in his honor. Uterot Daris Jamar. I love golf. I love Angus Glen and the Armenian community, and this is a great cause for all of us to be a part of. And we're doing a good thing. So good job. Thank you very much. Urachenk, and have fun. We'd like to thank all our sponsors and players for participating with us today. The day was beautiful, and I'm sure all the players had a great time. This is a very unique event where
men and women of all ages come out and play, and all the proceeds from this event go towards the ARS Day School, the Armenian Youth and Cultural Center. Գազագերբությամբ հոմի Տորոնտոյի Ռուբինա մասնաճյուղի ընկերային ծառայության գրասենյակին մայիս 16-ին Հայգետրոնի սրահի մեջ տեղի ունեցավ տասախոսական երեգո Life Insurance, որ ներկայացուց Ժանետ Համբարյան, Sun Life-ի խորհրդական, ինչպես նաև Ժարանք եւ Power of Attorney լիազորակիր, որ ներկայացուց Ռոբերտ Ադուրյան Փաստապան։ Հոմի ընկերային ծառայության գրասենյակը հիմնված է 1987-ին։ Գրասենյակը կդրամատրե քաղաքաբար նվիրյալ ծառայություն ամեն անձի անխտիր լամանուկներու, երիտասարդներու, ընտանիքներու, դարեցներու եւ նորեկներու յուրահատուկ կարիքներուն համեմատ։ Բոլոր ծառայությունները կկատարվին անվճար, ըսկայուն մոտեցումով եւ խիստ գաղտնաբահությամբ։ Հոմի ընկերային ծառայությունը կհավատա, որ մարդիկ կհարաճտինեն Եվ կարենան ստանալ դեղեցություն, միջոցներ եւ աղբյուրներ իրենց կյանքը բարելավելու համար։ Եվ այդ նպատակով այսօր մեծ ուրախությամբ կհրավիրենք պարոն Պապ Ադուրյանը եւ Ժանետ Համբարյանը մասնակցաբար խոսելու, գտակ գրելու, գալվածներու եւ կյանքի ապահովության մասին։ A term policy is, for example, you can have a 10-year term. So it's life insurance purchased for 10 years, so in the amount of, for example, 50,000, 100,000, 200,000, the amount that you need. Ideally, a lot of people get it for mortgages or young families that are on a tight budget. And the price is locked in for 10 years. After 10 years, it'll renew, so the price will go up. I just wanted to talk a little bit about group benefits. Now, most of you that probably work for a company, they offer you group benefits. It's fantastic because it's so important to have prescription drugs, medicine, dental, extended health care, very important. If some of you wear glasses, vision care. If your employer does not offer you group benefits, please know that you can get individual plans for yourself or for your family. And if you're a business owner, the good news is you can pretty much write it off as a business expense, but you have to go speak to your accountant, or most of it, you could write it off as a business expense for personal health insurance. The question we're asked most frequently is, why should I make a will? And the little old man was with his lawyer, and the lawyer said, you know, Harry, you need to make a will because you can't take it with you. And he said, in that case, I'm not going. Well, in fact, we are all going sooner or later. And a will is a written document which is what I call a roadmap. And it tells your family what your expectations are, who is going to be responsible for managing them, and of course, the most important thing, who gets what. If you don't have a will, the government will decide that for you, and it might not be exactly what you had in mind. So we tell people, give it some thought, do some planning, let your lawyer and other financial advisors help you make those decisions. The first decision is who is going to be in charge, who is going to administer your estate. The next thing, if you have children under 18, is to have a guardian for those children. And typically, that would be somebody you like and trust. Now, the next thing you can do is decide who gets what, and in particular, you can address delicate family issues and hopefully minimize family conflict. And believe it or not, family conflict usually takes place over very small things. Mom said that I could have that piece of artwork. Oh no, she didn't. She wrote my name on the back of it, etc. And so it starts. And those disputes are very bad for families and very good for lawyers. It's inevitable that people seem to have different memories of what mom or grandma said about who was going to get their jewelry. And a will spells that out. Now, the will can simply say that I distribute all of my personal property
in accordance with any written memorandum that I've left and dated and signed. That way, you can change it from time to time as you distribute things or acquire more things without changing your will. So now you have a will and you're set. You say, if I should pass away, my spouse, my children, my extended family are all protected. But then what happens if I am alive but not capable? I'm not able to make decisions due to illness. I'm not able to sign checks because my arm's broken. And the law has a solution for that. It's called a power of attorney. The power of attorney for property says that I appoint this person or these people to make decisions for me if I'm not capable of doing so. And those might be financial decisions or they could be healthcare decisions. Now, choosing somebody to be an estate trustee or a power of attorney, they have a very broad range of discretion and power to make decisions. So there are some things you wanted to take into account. The first one is their age. If they're a lot older than you are, probably they're not going to be able to do it because all of us are planning to live to a ripe old age. Honesty. You want someone who is going to do things properly and with good intentions. The next one is that they have the ability to do it, because somebody who's honest and doesn't know what they're doing is really, really dangerous. The number one problem for families and estates is cottages. Fights over the cottage have cost people lots of money that has been invested instead with their lawyers. Not a good idea. So it's best for parents to make very clear what's going to happen with a recreational property. And that sometimes means having some difficulty with family members, but my suggestion is that cottage or that condominium in Florida, get your children together now, deal with it, and if you can't deal with it, I'm sorry to say what I just heard, sell it, and then what's one less headache. Dependent relief means an obligation that you have to support a family member, and that should be addressed in a will. It can sometimes be addressed by having a life insurance policy. Second marriage issues basically means blended families, because the different family members will have different expectations. Նախագահությամբ Տեր-Զարե Ավագ Քահանա Զարքարյանի եւ գազագերբությամբ Սուրբ Երրորդություն Հայաստանյայց Արաքելական եկեղեցվո երեց քաղաքացիներու նվիրված օր 5 շաբթի հունիս 20-ին Սուրբ Պատարագ Արավոտյան ժամը 10:30-ին Պատարագիչ Տեր-Զարե Ավագ Քահանա Զարքարյան ճաշի սպասարկություն եւ քեղարվեստական հայդակիր եկեղեցվո Մագարոս Արթինյան սրահին մեջ ներկայության համար հերացայներ Սուրբ Երրորդություն եկեղեցվո Քրասենյակ մինչեւ հունիս 14 Սիրով հրավիրված է Թորոնտո հայությունը Համասկային հայ գրթական եւ մշակութային միության քլացոր մասնաճյուղի վարչությունը կհրավիրեցես համասկայինի Արցախ բարարվեսի ուսումնարանի եւ Էրեբունի բարախումբի դարեգան ելույթին, որ դեղի պիտի ունենա շաբաթ 22 հունիսին ժամը 8-ին եւ գիրակի 23 հունիսին ժամը 7-ին համասկային թատերասրահին մեջ։ Քեղարվեստական ղեկավար Պարուսույց եւ Փեմատրիչ Նելի Ղարաբեդյան, Դոմսեր ապահովելու համար թիմել Թալին Նաջարյանին կամ Մարիա Մահսերեջյանին։ Փարև Գետրոնի նախաձեռնությամբ քեղարվեստական երեկո նվիրված Գոմիդաս վարդապետի եւ ամենայն հայոց փանաստեղծ Հովանես Թումանյանի ծննդյան 150-ամյակներուն։ Շաբաթ հունիս 22-ին երեկոյան ժամը 7-ին Սուրբ Երրորդություն եկեղեցվո մեջ։ Երեկոյին պիտի մասնակցին անվանի արվեստագետներ, ասմունքող Նունե Ավետիսյան հրավիրված Լոս Անջելեսեն, մենագադար Լին Իշնար եւ թաշնագահար Արթուն Միսկյան Թորոնտոյեն։ Եվ Սիմֆոնիա Թորոնտոյի քարյակը, որ պիտի նվագե Գոմիդաս վարդապետի ստեղծագործություններեն։ Դոմսերու համար թիմել Փարև Գետրոնի Քրասենյակ։ Քաշապատ հարցացած դեսնելու հույսով կփակենք մեր այսօրվա հայդակիրը։ Ձեր ցանոթումներուն կամ նվիրատվության համար գրնակ թիմել հետևյալ երջնամագի հասցեին։ Ցտեսություն։